Շատ բարի երեկո ձեզ, բարև ձեզ, հուսամ լավ եք, տենց հույսերով է, էլի մեր լավը լնել այսօր տենց հույսերով ենք ապրում, բոլորիդ ողջունում եմ, ուզում եմ մի քիչ էս անդրադառնամ ցույցերին, իրենց ընթացքին, եւ ուզում եմ անդրադառնալ հետաքրքիր տարածաշրջանում նոր ձևավորվող գեոքաղաքական ռազմավարական հետաքրքիր փոխկապակցվածությունների, որոնք հնարավոր են դարձել Արցախյան պատերազմից հետո։ Իմ համար դա հայկական հարցի վերջնական լուծման պատերազմի առաջին, այսպես կարելի ասել, rehearsal, հա, փորձներ, որովհետև թշնամին շատ հստակ ձևով նպատակակետ է դրել Հայաստանը, բայց բնականաբար թշնամու ավելի մեծ տարածաշրջանային ընկալումը եւ երազանքը շատ ավելի մեծ տարածք է, բայց իսկապես Արցախը իրենով անելն էր, թեկուզ եւ մասամբ, թեկուզ եւ առանց հնարավորություն ունենալու Շուշին 100%-ով իրեն անել, որ մեր թշնամուն այսօր ընձեռվել է բացառիկ հնարավորություն նոր ռազմավարական դաշինքներ ստեղծել տարածաշրջանում։ Ես կրկնել եմ, կրկնում եմ եւ կկրկնեմ, այդ դաշինքները նրա համար դժվար իրականանալի էին այնքանով, որքանով մենք թույլ չենք տալիս Անկարայից Բաքու, Նախիջևանով, Մեղրու հատվածով ցամաքային կապ ստեղծել Բաքվի միջև եւ հետեւաբար Կենտրոնական Ասիայի միջև։ Այս ձևով Նիկոլը ուղակի հրամցրեց համաշխարհային պատերազմի մղվող թուրք ֆաշիստի ռազմավարական այս տենչանքը, ինքը դա հնարավոր դարձրեց։ Անպայման կնշեմ Իսրայելի ներկա գործողությունների մասին, կնշեմ ռազմավարական հետաքրքիր իրադրության։ Ես այս ամենը ի սկզբանե վերլուծել, վերծանել եմ արդեն իսկ տևող հիբրիդային համաշխարհային պատերազմի տեսանկյունից, բայց հիմնականում այն համաշխարհայինի, որը սպառնում է թեժանալ եւ ընթանում է երկու քաղաքակրթական ընտրություն առաջարկող ճանապարհների միջև Բաբելոն եւ Հակաբաբելոն։ Կամ մենք ունենանք այս արևմտյան տախտուկ բլոկի գործունեությունը սունիտա, սիոնիստա, պանթուրքիստական ինչ-որ այսպես փոխկապակցվածության բավականին ապաստվածային միջոցներով, որը ցանկանում է մեկ Բաբելոն կառուցել, մեկ լեզվամտածողությամբ, մեկ մշակույթով, ես դա համարում եմ անտիմշակույթ, որովհետև այնինչ իրենք ձգտում են ստեղծել դա անտիխրիստն է, այսինքն հակաքրիստոնեական մշակույթ, այսինքն հակամարտկային բանականության, հակամարդու կամքի ազատության, դա է Բաբելոնը նշանակում։ Իհարկե այնտեղ շատ նյութական մեծ խոստումներ կան, ինչպես որ մեր դավաճան իշխանության ներտրվել խոստում, որ իրենք կապրեն շահ ու բախտավոր, իրենք կունենան հսկայական ճանապարհներ, Թուրքիա, Ադրբեջան, այնտեղով կսլանան գնացքները, ավտոբուսները, ապրանքատար մեծ բեռնատարները եւ որոշ բեռնատարներ հայ բիզնեսմենների այսօր էլ շատ մեծ մուրազով են դրան սպասում եւ այլն, այնց իրենք մոռացել են, որ ցավոք սրտի իրենց մեջ դեռ կա հայկական ԴՆԹ եւ թշնամին միևնույն է իրենց որպես դավաճան օգտագործելուց հետո դեն է նետելու, այնպես որ ես այսօրվա ցույցերը եւ հուսով եմ, որ վաղը կշարունակվեն եւ հաջորդ օրը կշարունակվեն ցույցերը իրենց բովանդակությամբ, իրենց ձևով, կապելու եմ ահա այս քաղաքակրթական մեծ պատերազմի, Բաբելոնի եւ Հակաբաբելոնի հակամարտությանը, որովհետև դա է այն ինչ որ այսօր կատարվում է Հայաստանում, այս ամբողջ ցնորքը, որի մեջ որ այսպես համ կոգնիտիվ դիսոնանսը, համ Ստոկհոլմյան սինդրոմը, համ ինչ որ տախտուկ գավառային մտածելակերպա քաղաքականության հանդեպ, որտեղ ես դեռևս միայն հայկական տիրույթում եմ տեսնում, որ հա լավ, բայց այս ցույցը ով է կազմակերպում, ես ինչի գնամ, չգիտեմ ինչ, իրանք խոսում են, նման խոսակցություն ես որ տեսնում եմ։ Ես հասկանում եմ, որ այս մարդիկ իրենք իսկապես տեղյակ չեն, որ իրենք չեն կարող Նիկոլ կոչվածի իշխանություն կոչվածի կատարածը
բերեն ու դնեն նույն հարթության վրա ու համեմատեն ցանկացած, ընդ որում ցանկացած այլ քաղաքական ուժի հետ նույն հարթության վրա, ցանկացածի։ Այսինքն մեր հայ մտածելակերպը չի հասկանում, որ տեղի է ունեցել ոչ միայն պետական դավաճանություն, այստեղ ոչ թե սահմանադրական դատարանի մասին է միայն խոսքը, կամ ինչ-որ բռնոցի բաց թողություններ, կամ կորոնավիրուսի կառավարման ցավոք սրտի այնտեղ էլ 2500 մահեր կան, որոնք այս Թավիշին իշխանության բերած թեկուզ եւ իրենց լռությամբ իշխանության բերած մարդիկ ինչ-որ փորձում են քաղաքական քննարկումների նույն հարթությունում դնեն, ինչպես որ իրենց քննադատությունները այլ քաղաքական ուժերի, ում իրենք նույն էշի տղությամբ եւ Ստոկհոլմի սինդրոմությամբ դեռևս հայտարարում են նախկիններ։ Չկա ոչինչ այս 30-ամյա պատմության մեր նորանկախ պետության պատմության մեջ, եթե չասեմ ամբողջ այս պատմության մեջ, հիմիկվա ներկայիս քաղաքական դաշտի վրա ինչ է սևեռված։ Չկա որևէ էջ այս 30-ամյա պատմության մեջ, որը մեզ բերել, կանգնեցրել է բնաջնջման բերնեբերան, ամբողջական վերացման ուղակի սպառնալիքով, որը երեք հնչեցվել է թշնամու հաղթական շքերթի ժամանակ, որտեղ նա ցույց է դրել, քեզնից գողացված սպառազինությունը, որը դու պարտավոր ես ոչնչացնել նահանջից առաջ, պարտավոր ես։ Եվ դու նստես 5000 զոհված տղաների արյան վրա, 15000 հաշմանդամ դարձած, 2000-ից ավել անհայտ կորածների, գերության մեջ գտնվող հարյուրավորների, այս ընթացքում, որ խոսում եմ զոմբո սմայլիկ դնողների, երբ որ ես գերիների մասին եմ խոսում։ Հայի միտքը, հոգին, սիրտը, երբեք այս ձևով չի դրվել ուղակի ոչնչացման վտանգի տակ, ինչպես որ արել է ձեր անասուն Թավիշը, դրա համար ձեր Թավիշը պտի ուտի ձեր ասած նախկիների երկու արցախցի նախագահների ոտերը, Լևոնին էլ հետը պտի ուտի, մնացած բոլոր վարչակազմների և ազգային ժողովների, մնացած բոլոր կուսակցությունների ոտի տակի կեղտը պտի լպստելով ուտի ձեր Թավիշը, մինչև որ դուք փորձեք իրանց դնեք նույն քննարկման հարթության վրա, որովհետև դուք այնքան դեբիլ եք ու ես սիրուն բառեր չունեմ ձեր համար, որովհետև թուրքը ապացուցեց, որ քո տեսակը, քո այդ կոնֆորմիստ, այդ լուր նստես, ոչիվան չանես, ցույցի դուրս չգաս, ավելի վտանգավոր, դրսում նստած եզի հայվան, որ կարտոլ ես նայում, որովհետև այդ քո կոմֆորտ զոնան է, որովհետև դու 2.5 տարի առաջ սուտ պատվողներով պատժկա ես արել մի հատ աննասունության, որը քանդել է մինչև մեր երկիր հասնել առնվազն 5 երկիր։ Այդ նույն 30 տարիների ընթացքում, այսինքն դու դրսում ապրելով այնքան աննասուն ես, դու դրսի էլ օխլոս ես, օխլոսոնի վաֆրիկ է օխլոս, որ միտեղ վեր ենգած խալածիլնիկըտ մի քիչ լծված, մի քիչ քո նպաստով, մի քիչ կը չգիտեմ ինչ է, որ հավայի գալիս եք տուրիստություն անելու Հայաստանում, ցույց եք տալի յանեմ դուք եսի մինչեր եք, ամին այ որ ես տաքսի շոֆեր եմ քշում, ես Կրասնոդար, եսի միշկան բիզնեսներ ունեմ, դուք այնքան անջատված եք աշխարհից ապրում, որ դրսում ապրող հայը չի ջանդ գլենդելի գեղը, ամերիկացի տուպից են դրանք հետույքները ոբարով է ուզում հիշել հետույքի հայերենը, sorry, հետույքները ու մնացած մասերը, սենց obesity-ով ու իրանց աննասուն գմոյով կտծրած այդ ամերիկացիների պես յանք վաբշե դուբինա հասարակություն են օբշի, ուրիշ բան, որ այդ եզերը չեն հասկանում, բայց դու լինես Եվրոպայում բնակվող հայ, մերձավոր արևելքում բնակվող հայ, տո դու լինես Ուկրաինայում բնակվող հայ, կամ Ռուսաստանում բնակվող հայ, ու դու կես դնես եթի մի տեղ, որ յանեմ թե են գունավոր եզի տղություն է, որ եղել է Սիրիայի գլխին, առնվազն 1 միլիոն մարդու կյանք կերել է տեղում, մնացածը հələ հաշվում են, որտև շոչիկը հələ գնում, անհետև մարդ է մեռնում, տեղահանվածների մասին էլ չասեմ, այն գունավոր հեղափոխությունը, որը կերել է քո Ուկրաինայի միսն ու արուն ու աղքատ վերես ընկած տեղը, դու քո առողջության, քո ոչ մի բանի տերը չես, դու մնացել ես Էրդողանից զենք մուրալու հույսին, որ գնաս քո այդ նույն ծագում ունեցող այն սլավոնացուն,
Ղրիմում խփես, որովհետև այդ ղրիմը պետք է որ թուրքը ընդ ռազմաբազա սարքի։ Այդ գունավոր հեղափոխությունը, որը վրացի տեսակի էթնոսին դրեց ու իրան իրա թվից ավելի իջացրեց ու ինքը իրա երկրում տեր չի, ու իրան Եվրոպա չմցրեց, ու իրան նատո չմցրեց, ու իրան մնացած հատվածները Աբխազիան, Օսեթիան, Ռուսաստանին գնացին, այն մնացած հատվածներն էլ լրիվ թրքական ու իսրայելյան տիրապետության տակ են, դու դրուկ մտածեցիր այդ ամեն ինչը տեսնելով Լիբիա, Իրաք, Ալժիր, Թունիս, Եգիպտոս, այս ամենը տեսնելով Եմենն էլ հետը, դու դրուկ մտածեցիր, որ քո Հայաստանի գլխին սարկած տրոյական ձի գունավոր հեղափոխությունը ակասվից ինքնաբուխա ատենց վեր էի կնգած մեկ է որոշեցիք դուք բռնապետությունում եք ապրում ու որ ստե դու հող չես տալու, դու ոչի բան չես տալու ու իրանք լծվեցին զոմբո ֆեյքերի ֆաբրիկաներով, որոնք հովանավորեցին գրզոն լվիկը ու հիմա դերևս աշխատացնում է Ալենը, Աննասունը, մի հատ էլ հովո Աննասուն եզի տղա կա, դու եզի տղա ես, դու եթիմ ես, դու թուրք ես, որոնք բյուջեից դրած գումարները լծրեցին ֆեյքա ֆաբրիկաներ, որ դուք դոշերը գրկած կնանիքի ու չգիտեմ Աննասուն ինչ-որ տղամարդկանց պատոկների կարծիքների տակ, այդ կարծիք չի, դա տեխնոլոգիա է, ձեզ 2.5 տարի քտներիցը տանեն, ինչ-որ Աննասուն յանեմ թե հանրակվե ասում ենք այո, չգիտեմ գրողը Սև Ջանդամ, Հրայր Թովմասյանեն շենքի պազիզդի դրամ բռնակին, այս ժամերով նստեք նայեք, յանեմ թե հեսա Հրայր Թովմասյանին անենց են բռնելու, հեսա անենց մլյարդներ, ենքան միլյարդ Հայաստանում չի տեղավորվելու, ուղարկելու ենք ուղիղ գլենդել կարտոքիսոյ լսողներին, ուղարկելու ենք Խաբարովսկի Աբիժնիկ Աննասուն հայերի, որ սաղքյան ոչի բան չեն արել Հայաստանի համար, բայց էշշ դուս են տալի Նավալնու համար Բանեսյանը յանատենց վիճակների մեջ։ Ու դուք այնքան չունեք ձեր մեջ հայրենիք, որ չեք ջոգել, որ դա շղարշը, որի հետևում պարբերաբար գնում է ձեր եթիմ հայվանը, իրա եթիմ սեռակախց Աննասուն կնգա հետ միասին, գնում է բանակցությունների թուրքերի ադրբեջանցիների հետ, շրջանցելով Ռուսաստանին որպես ԵԱԿ համանախագահող, ու վարում է գաղտնի բանակցություններ, որ գալի ասում բանակցություն չի խորհրդակցությունը, հետո ինքը երբ որ հայտարարություններ է անում, երբ որ են շպագած ժպիտով հայվան է արտգործ նախարար, որ պետք է նստած ելներ, լյուբո իրան հարգող երկրում դու պետք է նստած ելնես, դու Դավիթ Տոնոյան, Օնիկը Գասպարյան, սաղդ, բադասիկ, մադասիկ, գլոխուսև, ցավիկ, սաղդ պետք է նստեք ես ձեր տիրումերը։ Այդ ձեր զորապը դուս էր գալի հայտարարություններ անում, ինչքան փորձագետ կար հայտարարություն նայում են, ասում են Արցախը հանձնում են։ Դուք էլ եթիմ ասում եք, չէ, հրայրի, պազեզդի, շենքի, հրայրի շենքի, պազեզդի, դրամ բռնակը։ Ու մլյարդները, որ ձեզ նույնից են վերցվել, որ դուք սաղքյան ոչի բան չեք էլ արել։ Ոտը վերցնողը, ումից որ վերցնում են, ինքը կգնա ու դատի էլ կտա ու ամեն ինչը կանի։ Չկան համբալ վերընկած հավայի իդիոտ կար, հել ընգել եք փողոցները, դիպլոմով ու առանց դիպլոմ տարբերություն չկա, հետո պարզվեց ոչ միայն խորհրդակցություն չի, ոչ միայն բանակցություն չի, ոչ միայն թուղթ է, այդ թուղթը որ քննարկում ենք հետո գաղտնի սարքեցին, այլ օբշի պրոստը եղել է ամենապարզ, ամենաբանալն է առուծախի համաձայնություն։ Այն գլխից իրանք ծախել են Շուշինել, Հադրութնել, Քարվաճարնել, Բերձորնել, սաղ ծախել են, այն ինչ որ մեր ողջ մնալու, հաց ուտելու, ջուր խմելու, լույս ունենալու, ինչ որ հարկեր, որ բյուջե պետքա մտնի, ոսկու հանքագործությունից, պետքա հարկերը մտնի, որ դուք ինչ որ բան ունենալ, այդ սաղ ծախել է այս Աննասունը, այդ սաղ ծախած այս Աննասունին, որ էլ վրադիր, ասում է այս սաղ շրջանները կեզ ծախեմ, վրից էլ ակցիա 5000 մատաղացու տղա, 5000 ամենաջահել սիրուն հայկական գենոֆոնդ, որ վաղը մյուս օր այդ ծախելուց հետո հանգարց սրանք երեխա չունենան,
ազգը չշատանա։ Էս էլ ակցիա է։ Հետո կգաս Սյունիքով բանով կիշնես, այդ մնացածին էլ մենք կջնջենք։ Ներքևից է Գյումրու կողմից թուրքը կգա կմիանե ու բրծ։ Ակցիա է, հայոց ցեղասպանության պլանավորումը հայ գործիչների հետ։ 21st effing century։ Ու դուք նստած ձեր աննասուն դիվաններին, դուք ասում եք, որ այս ձեր կոկոլանոցը, այս դավաճանության են penultimate, որ այս դավաճանություն չկարը, չկա տենց բան։ Դու ինձ եկել ասում ես չես գնում են մյուսի ցույցին, որտեվ դաշնակցությունը սենց ընենց, ԲԿ-ի ղեկավարը էս, Վանեցյանը սենց, չգիտեմ, են մեկը ընենց, են մեկ արա ու դու աննասուն չես արա։ Այսօր կա հայի ու չհայի միջև կռիվ, ստե չկաս դու քո քաղաքական կարծիքով, դու չես կարա կարծիք ունենաս, երբ որ քո բերածը ծախել է երկիրը, վրան էլ ակցիա մեր ջահել տղեկը, դու չես կարա, դու չունես այդ իրավունքը, ես չեմ կարա տենեմ, որ քո նման աննասունը մտնում է կոմենտներում, դաժե մեր կռուգի կոմենտներում, այսօր մեկը Խարկովից, մեկի կոմենտի տակ գրել է, Խարկովից, ինքը չի գալու ցույցի։ Ինքը վերընկած մի տեղ ցույց է նայում, ու ինքը դժգոհություն ունի։ Ինքը 2.5 տարի առաջ Թավիշա բեր է իշխանության Հայաստանում, ինքը էլ Ուկրաինա տերճիկ է տվել։ Ոնց որ ստե Հունաստանում, աննասուն լակոտներ հելը տերճիկ եք տվել, ես ձեր տիրումերը։ Ու ասում է, ախպեր, բայց այդ ցույցին ոնց գնամ ասում է, ցույցի կազմակերպիչնովը, արա դու Խարկովից ոնց ես գնալու այդ ցույցին, բայց լցնում են պարագրաֆները, իրանք 2.5 տարի առաջ դուրս եկան ընդեմ չգիտեմ ինչի, չինդեմ չգիտեմ ինչի դեմ եք դուս եկե, այո ձեր նշած պրոբլեմները կան ու սաղ է տեսել են այդ պրոբլեմները, ես պրոբլեմ ունեմ քո պրոբլեմ լուծելու խբանի ընդունակության հետ, խոսքի գլուխը ցավում է, դու ասպիրինը փնտրելու խմելու փոխարեն գնում ես զորով մտնում ես մի հատ խիրուրգի վիրաբուժարան վիրահատարան ասում ես եկել եմ ճղես սիրտս հանեց որ գլխից ցավը կտրվի այդ եք դու կարեք դու կնես դեբիլ եք որ դուք չեք ջոգում ոչ ներսի պոլիտիկայից ոչ ներսի դուք չեք հասկացել որ այն ինչ աշխատում է թիվ 1 անվտանգության համակարգը պաշտպանության համակարգը вообще սա Արցախի իր շրջաններով Вообще Հայաստանի լինել չլինելու միակ երաշխիքն է ոչ թե դուք լափարոշ գլենդելցի կարտոլան ասում բերանով պետք է ասես Արցախը պետք է Հայաստանին լսի դու էլ Հայաստանին պետք է լսես ու ես եմ Հայաստանը եզիթ ու լաղանդավոր աննասուն Այդ դուք մեզ պետք է լսեք Այդ դուք եկեղեցում պետք է լսեք եւ որ գնում եք աղանդավորի աննասուն քրչերը հակած Ապականում եք ամենահայկականը Եկակ հասակ նարեկացունը տեղ աստված հելավսես միած սիլես ձեզ սաղիտ Ինչ իրավունքով ես դու կնադատում դու հելը տրճիկ ես տվել էշեշ դուս ես տալիս Գայր ընդիմությունըտ կազմեիր մեկը քո հետ անարդար է վարվում պար դատի թող երադդ քաշել ես չէ Դրսում ցույց է սարը, որ կոկոլ գա, որովհետև էկրաններին ցույց են տվել, որ կոկոլ is democracy and freedom։ Ու դու չես մտածել, այդ անվտանգության համակարգը, որը ստեղծված է Արցախի ընդհանուր սահմանով Իրանի հյուսիս-արևմուտքի հետ, որը կապող Բերձորով, Քարվաճառով Հայաստանի հետ սահմանում, բոլոր այն գետերի ակունքներն են, որոնք սնուցում են բոլոր էլեկտրակայանները, որտեղից հայերը Արցախում Հայաստանում իրենց հոսանքն են ստանում։ Ներքևում համագործակցելով պարսիկների հետ հոսանքը փոխանակում են գազի հետ։ Արա չեք մտածում, դուք աննասուն եք արա, դու քո տունը, դու քո ջուրը կկտրես արա, դու քո գազը կկտրես, դու որ քո կվարտիրայի մասշտաբը, քո կվարտիրայի քո տուալետ գնալ գալու հաց ուտելու բանը չես կարում երկրի մասշտաբով մի հատ մտածես։
Դու մի քիչ կտցնում ես հանգարց Աստված չանի ձեռդ երկու թքյա դաստա ավելի փող անգնում Էդում աննասում չափերի տուն ես առնում Դու չես ուզում այդ տան դուրսը մի հատ եկյա մի հատ չգիտեմ ինչ Պարիս պլնի Այդ պարսպի ու քո տան արանքը մի հատ եկյա խոտա հողատարածություն լինի Չգիտեմ 1000 տոշկեկից կամերաները կախես փշալարերը դնես շներին դոբերմաններին տրինիրովկանես հանես լարես գցես 4 անկյունները Հա մեկու մեջ էլ արջու առյուզ դնես Ամբողջ համակարգը քո ջերուցման, քո լույսի ապահովման, քո սննդի ոնց ես բերելու, որտեղից ես սնունդդ մցրելու տուն, հյուրեր ունենաս որտեղից պետք է, այդ սաղ մտածում ես քո տան մասշտաբով մենակ, կարա ոնց որ տանդ մասին ես մտածում, չես կարա մտածես մեծ երկրի մասշտաբով, չէ, դու քարտեզը չեն նայել, հորս սարև, մարդ կա Շուշիի տեղը, հանձնելուց հետո է իմացե քարտեզի վրա, ինքը չի ջոգ է, որ Շուշի մտնելու համար առնվազն հադրութը պետք է եսի ինչ արած լնես, որ այդ էլ է անհնարին բան եղել։ Որ հասկանա հադրութու միշտ տեսակա քո բանակը պաշտպանությունը կազմակերպել այդ հադրութի տարածքի համար вообще նորմալ է։ Բա այդպես պաշտպանություն որ կազմակերպես, բա թշնամին չի մտնի, իրանք ոչի բան չեն, իրանք չգիտեն։ Իրանք սենց մարտնչող տգետներ են, ինքը չի ուզում իմանա այդ ոչ մի բանը։ Ասում այս ինչի Երևանում դղյակ ունի, ուրեմն Շուշի չպետք է լինի։ Այ աննասունի ծնունդ։ Ու թքել եմ այդ դղյակի վրա քո վրա էլ արա։ Այդ ո՞ր մի երկրում դղյակատեր չկա, հելնում են երկիրը քանդում են հողերը տալիս են սրանները որպես լուծում, այ աննասուն, բայց լուծումը հա դուք ես չեք։ Ամեն օր որ այս աննասունը նստած է այդ աթոռին, Հադրութն ու Շուշին գնում է, հասկանում եք, սահմանն է փակվում Արցախի, դառնում է իսկան, այսքան է դառնում, որտեղ կոդերված լակոտա, եզի թուլայա, դավաճանը, ծախելա, Ստեփանակերտն է ծախել, ձևը պետք է գտնիս ջելկան պրծսնի, որտեղ կնիկը գյորմա միշա դրա, որտեղ դրա կնիկը չտես աննասունը, ու դու չտես աննասունի քո Խարկովից, քո Աթենքից, քո Մարսելից, քո Լոսից, քո Գրողոսեվ ցավից, ասել ես օй ինքը մաքուր է, մաքուր չի, բարի բուն իմաստով, ֆիզիկապես, հոգեպես, մտապես կեղտոտ է, ամենակեղտոտին ես գտել դու արա, դու ինքան օխլոս ես, դու ինքան կեղտ ես ներսդ, որ դու կեղտի մեջ, դու տեսել ես մաքրություն, երկու կեղտ իրար բռնել եք արա, ու դու եկել ես ինձ ասում ես այս դավաճանը, ջանդամ թող, ինչ ջանդամ թող մնա, ես զարա, են մնացածն էլ է հանձնելու, ու Սյունիք չի գալի, որ Սյունիքի դրսից քո հետ եսի միշտ գործարքներ անի թուրքը, որ դու էլ քո Խարկովից խոսքի մի 10 բաշկա պապիրոս ծախես տենդեր, մի երկու գուման կոպեկ փող կպցնես, մի 2 սանտիմետր ավելացնես քո, ինչ են ասում, կվարտիրնոյի պլոշիդ էլի, որտեղ փոքր եք մտածում արա, ու դուք լոքշի ձեր փոքր մտածելակերպում դուք մեծ էգո, այսքան պուճուր, քո մտածելակերպը այսքան է, ու քո էգոն այսքան, դու չես ժողում քո փոքրությունը ոնց է երևում, քո գավառամտությունը ոնց է երևում, դու այ աննասուններ, դուք ով եք, դուք դաշնակցությանը անուն պետք է դնենք, որ ցույցի ահել են, ու դու չես գնում, որտեղ դաշնակցություն անդեր, տո լավ է արա, այդ դաշնակցությունը չպետք է գնա, որտեղ դու ես քո նման ճղճի մանասունը, բա դուք հայ եք արա, թուրքը Հայաստան է մտնելու, այս աննասունը մնացել է ձելկեկը վերջացնի, դուք մինչև հիմա չգիտեք այս դեբիլը ինչ է ստորագրել, ինչն է հանձնում, երբ է հանձնում, շքամով է հանձնում, իր համար շքամով, դուք սաղ չեք մնալու, ձեզ սիրեն հյուսիս-արևելք, հյուսիս-արևմուտք են անելու, Արցախի հյուսիս-արևելքն է, Հայաստանը հյուսիս-արևմուտքն է, նույն ստրատեգիան է, նույն Սիրիան է, ինչ չես դու զգալի ցույց, այս ինչին տեսար մազի գույնը դուրը չէ, են մեկին ինչը դուր չի, աբիսողոմաղ եք սաղը դարել, էտը գինը կարդա ինչ աբիսողոմաղն կու տիրումերը, բերել ես լրիվ, սենց ոնց ասեմ, ամենակեղտին, թողնում ես իշխանության, որը հանձնել է, հանձնում է և կհանձնի, Զանգեզուրով, Սևանով, Երևանով,
Турքը հել ասում է, սաղ իմ исконно исторические земли ասում է, իմ աննասուն Տազիկստանի։ Են մեկն էլ ասում է, Էնվեր Փաշային հալալա, մենք իր համար հիմա վրեժ ենք լուծելու, գալու եք են մնացածին կոտորած անենք։ Խնդա, էսա, Ալենի ֆեյքերն են։ Ալենի զոքանչը միտեղ գրել էր, որ յանım թխի եկը տենց բաներ գրում։ Հա, որ գրել են, որ քո փեսու հետ տենց ռասպրավա են անելու, որտեվ եզի թուլայա։ Այդ թուլի տասե սմայլիկները, որ կոտորածից եմ խոսում, չդնի։ Դաստիարակությամբ զբաղվի տանդ մեջ։ Ալոնաների հավաքածու է դարել երկրի իշխանությունը։ Սաղ զադնի պրախոդն է, սաղ փչացած, նուտրոն փչացած արա, թուրքի լամիշ եք դուք։ Ատենց մարդուն աղջիկ կտան, դու այդ մտածի։ Դու կարաս հլա աղջիկած բրկես, այդ աննասունին տես։ Երկու հատ պոակա մնացել, մեկը փեսունը տա, մեկն էլ են աննասուն լակոտինն է, որ հմեկը ձերն է։ Ու հմեկով ուղեղա, որ լվանում են այդ աննասունները։ Որտեվ հողը պտի տան, պտի տրվծվի փողը։ Փողը տրվել է, հողը պտի տրվծվի։ Ալենը պտի սմայլիկ դնի, որտեվ Ալենը փայ է մտե։ Փայ է մտե, որ տուն կառուցի, դղյակ է կառուցում Ալենյուշը։ Ձեր աղջիկն է գնալու այդ առանձնատան մեջ ապրի։ Դու էլ արդարացնելու ես 2.5 տարի առաջ այդ եղջերավոր աննասունին, հա, մանր կչղակավոր խոշոր եղջերավոր։ Բերը մարդ է սարքե, որտեվ ինչ որ մեկ ուրիշի դղյակից նեղացած էր։ Հա, դու դղյակ ես կառուցել, էլ ես մի հատ ինչ դղյակ եմ կառուցելու։ Պրոստը այն մեկը կարող է զենք բերե երկիր, կրակող աշխատող զենք։ Այդ զենքից մնացած քյարով դղյակ է իր համար կառուցել, լավ արը։ Հա, մի հատ քո համար կառուցել։ Սրանից հետո ծաբիժնիկների, շուրաներից եք դուք են բանի служебный ромանի մեջ որ ասում դա пошла ты в бухгалтерию, հորս արևարա։ Դուք դրանցից եք։ Սա խորն էստեց ինչ ունի, հա։ Քո տղեն երկիրն է ծախել։ Որ կառուցի են տունը, որտեղ դու պետք է ապրես, արա, քո աղջիկը պետք է ապրի մի հատ տան մեջ։ Մինչև Թուրքի գալը։ Հետո Թուրքը իրանցել է այն բանից անելու։ Սաղից մեջ հայրենիքի կնոպկեն անջատածը։ Դուք ոչ հայրենիքի կնոպկա ունեք, ոչ պետության կնոպկա, աննասուն ձևի, ես չուլու փալասիս իրա արեք, ես էրա չուլը թանգ, ես գնամ ավելի թանկ չուլ առնեմ, ես էրա տուն ավելի թանկը գնամ ավելի թանկ տուն առնեմ, սրա տուն թանկը գնամ ավելի թանկ տուն առնեմ, չի, ես աննասունություններ, եսի մի հատ տան սպասարկու ունի, ես գնամ երկու հատ բերեմ, ես եք դուք արա, փինաչի հայվաններ եք դուք արա, իշ պետություն, խի պետք է աստված քեզ պետություն տա այս 7 տարից հետո։ Այդ մնացածն էլ որ վժված է անում այս 70 տարվա մեջ, որ դու վերջապես կարողացել ես հասկանալ նարեկացի, այն մյուսը քո պատմագիտությունը, Մովսես Խորենացի, մյուսը, այդ էլ եղել է սովետի շնորհքով, դրա ճակատին էլ ես դու թքում, արա հորս սարև։ Հիմի կոտորածից եմ խոսում այդ եսի լակոտը, որ Թուրքին է ծախել հողը, Թուրքին է ծախել մեր տղեկի մի ամբողջ սերունդի իսկ ինքը սաղ է մնացից, պատերազմի ժամանակ լակած ընկած էր եսին որտեղ եկը չկար չէր խոսում, հա, եղջերուն չէր բառաչում, առանձնահատուկ լուր, աննախադեպ լուր եղջերու էր։ Հիմա եկել է սմայլիկները, սմայլիկի ֆաբրիկա է աշխատում, դու էլ պետք է ասես աղջիկս տղամարդու հետ եմ ամուսնացրել։ Ձեր այդ ոնց խոսանք, արա, դուք եթիմ չեք, դրսից էլ այրևում այդ սաղ, մի հատ լրջոցեք հլը։ Հիմա անդիմություն ջան, ինչի եմ ես հլը ստիպված, լայվ անում, որ խոսեմ ես եթիմներից արա։ Այսքան որ անցել է, այս մի ամիսը որ անցել է, դուք ինքները ձեզից չեք ամաչում արա։ Էնի աննասուն է, էնի դավաճան է, էնի գիժ չի, այսօր էլ եք փողոց ասում է գիժ է, քայլ արա մերժին գժին, նո, դա տրոյական ձի է, մեղքը վրիշ չմաքրեք, դավաճան է։ Մենակ Նիկոլ Դավաճան ու ոչ թե հեռացիր, ոչ թե Նիկոլ հեռացիր, ինքը պետք է ընտրի իր հեռանալը, այսպես վերցնում ես Դավաճանի, թխք, գցում ես չգիտեմ ուր ես գցում։ Ալենի զոքանչիկ իմանա, որտեղ է պետք է տես Դավաճանին պահել, ինքը պահած ունի Դավաճանին, վախտին։ Պսիխոլոգիան է լավ գիտի, վերցրեք իրան, սիշիկները գնում են կորած երեխա բան մանտալու, լավագույն բանին են, խուզարկու շանն են հետները տալի, լավ եմ անում սենց եմ խոսում քո մասին, այնքան չկաք ձեր ընտանիքների մեջ, ձեր չգիտեմ ինչերի մեջ, ոնց եք իրար աչքերի նայում արա, ես չեմ կարում արևի լույսով դուզ գամ, չեմ ուզում ույներ երեսին նայեմ,
Չեմ ուզում, որտեվ իրանց ոչ մեկ չի դավաճանել, նախանցից մեռնում եմ։ Որոնք եթին չեն։ Ու պատրաստված են, ում էլ կանգնեցնեմ խոսացնեմ Ձախակողմյան հայեց, Կաչա Կողմյան հայեց, կեսես, ազնիվ ձևի կդնի կբացատրի, բայց ես թուրքից խոսած կասի թուրքի մերը։ Նստել է կարա ձեր մեջ, ձեր երեխեքը, ձեր հարևանները, թուրքի հետ առևտուր, դիվանագիտական ես իմ ինչ են անում, դուք կանգնել եք ցուցանակը բռնել եք Անդոնի տան դեմը, բան են, միացեք ժողովրդին միանալ, արա դավաճանը, պետական դավաճաններ են սրանք։ Սա մեր պատմության մեջ տեղի ունեցած մեծագույն հանցագործությունը։ Սենց հանցագործությունների համար կարակ մահապատիժը կես ժամով հետ բերեք, այ այդ աստիճանը մարդկության դեմ հանցագործություն են գործել։ Դուք ինձ սրա նրա դղյակը ու չգիտեմ ավտոն ու չգիտեմ ինչ է ինձ մի պատմեք։ Քոչարյանի մասին, այն մյուսի մասին, աննասու խուճուճ եզի ձի ջորի փչացած աննասուն կենթանի, որ 20 տարի ստեր է իր գրում, այ յոնջա ուտող բոմժ, այդ բոմժի այդ վապշե շպում ունեցող եք ես պաշպանող այդ թիկնազորին ամոտ ձեզ, ոնց եք տուն գնում ձեր կնանիքի երեսին նայում։ Այդ բոմժի գրած ստերով, որ ասում եք միլիարդը էսա էնա, ինձ այդ պրոբլեմները շատ ավելի հրապուրիչ են, որտև այդ պրոբլեմները ես կարամ լուծեմ իմ սուվերենության շրջանակներում։ Ես իմ սուվերենությունն եմ ուզում ձեր տիրումերը, դուք երկիրը որպես այդպիսին ջնջել եք քարտեզից, նստել եք ասում եք ես ինչի ցույցին չեմ գնում, այն միջի ես իմ ինչին չեմ գնում։ Դրել է միջազգային հանրությունը սաղ ռեգիոնով Հայաստանի սպխեչա, որ անում ամեն օր սպխեչա, իրա ուլերով, իրա ոչխար մատաղացուներով, մսկիթների պատերի տակ, որտեղ չկա մատուր արդեն, ու սաղ նայում էի, սաղ կյանք մեծանալուց նայում էի, ասում ես արևմտյան Հայաստան, ես եկե, ես ոնց տվին թուր, ես ոնց է, ես ոնց գնաց սա։ Մեր այսօր կարծում եմ, մեր Խարկովից և Ֆրանսիայից բարեկամներ ընկերներ գրում են, տիպը, բայց նախկինը չգիտեմ, արա ինչ նախկին, արա, դու ես նախկին, հասկանում ես։ Անդոննա Քոչարյան նախկին։ Այս հիմիկվարդ գործնախարարը, որը ըտենցել ես թուրքերին պատասխան չտվես նախկինը։ Լվիկը նախկինը, Գրզոն նախկինը, Ալեն Սիմոնյանը նախկինը, Լենա Նազարյանը նախկինը, սաղ կեղտոտ են, սաղ հշնոցը, սաղ։ Դու բերել դրան դրել ես, ասում ես ես քո ապագանը աննախադեպ է, նո, ինքը նախադեպ ունի 90-ականներից է, ու ինքը են անգամ էլ է արել մարդկության դեմ հանցագործություն։ Ինքը են անգամ է արել արտագաղթ, քրեաօլիգարխիկ համակարգի սկիզբ, ապօրինություններ, վանոյականություն ու դավաճանություն զինադատարի համաձայնագրի կոնտեքստով ու Ղարաբաղի պատերազմի ժամանակ իր չցանկանալով որպեսի Շուշին ազատագրեն։ Որտև անի մերսկի է, իրանք եթե չեն կարա գրավեն, իրանց պետք է մնա մշտնջենական պատերազմի քաոսային իրավիճակը, այսինքն անընդհատ Շուշմա բարձուն կմնար թուրքերի տակ, անընդհատ իրանք հրետակոծային, ռմբակոծային Ստեփանակերտը, ու ոչ մի հայ այնտեղ չկարողանար ապրել, ու մենք չկարողանայինք խաղաղ որևէ կենսակերպ ձևավորել։ Իսկ Արցախը դա ձևավորել էր 30 տարի, Արցախը շատ լավ էր ձևավորել, իր ինքնիշխանությամբ և իր ժողովրդավարությամբ, որ Ալենը չգիտեմ ինչ չուլ ու փալա զոքանչին ոտեր այսպես բեդրոներով լվա խմի սմայլիկ դնող աննասուն կոտոշավոր կենտանի, որ հասկանաս ինչ բանա ժողովրդավարությունը, որը ծնվում է Քարուքան դեղած Ստեփանակերտում, որտև դու ես ես, Ես, սաղ կյանք նստած մտածում էիր ում հետևը մտնես մի հատ պաշտոն կպցնես։ Ու իմ տեսակը քո ես տեսակին տանել չի կարում, հասկանում ես, ես ոչ թե ասում եմ ես ինչի պատճառ են, ինչի պատճառ գնացի, լևոնականությունը, օքեյ, այդ դեր խաղացել է, որ չեմ կարացել 90-ականների վերջում մնաս ինչ անես, բայց քո տեսակը, այդ ձեր սապոն, հետույքա որ ման եք գալիս, ու կարևոր չի ինչ մասնագիտություն ունեք, ինչ աստիճանի վրա եք սապոն, հիմի գնացը թուրքին եք սապոնվել,
ու թուրքին սապոնվածին ու կոնկրետ մտածին ու ընդեղից մինչև հիմա սնվողին դու բերել համեմատում ես այսօր իմ փողոցները փակող մետրոն փակող դաշնակցական երիտասարդության հետ չփորձվես արա դու պետք է արժանի լինես իրենց կողքը կանգնես ինչի քո այս կեղտոտած ես քո արածը ուրիշը դուսա գալի որ մաքրի հələ դու մի հատ պրետենզիա ունես դու հասկանում ես կատաստրոֆայի չափերը Ձեր կոկոլի պատճառած կատաստրոֆայի չափը հասկանում եք դուք, որ լյուբոյ մեկը որ փորձեց ինչ-որ բան այսօր երկրում կառուցի։ Իսկ կապիտուլյանտը չունի այդ իրավունքը։ Ժողովրդի մեջքի հետևում ստորագրած կապիտուլյանտը, երբ որ մենք ճակատում բեկում մտցնելու բոլոր հնարավորությունները ունենք, ինքը հենց այդ պահին կանգնացնում է։ Ուխտադրժորեն, ստորաբար, դավաճանելով փողի դիմաց Մեր տղաների գլուխը ուտելով ինքը չի կարա լինի այս հարց լուծողը մանավանդ որ 2.5 տարին կապացուցել է որ ինքը հարց չի կարում լուծի միակ հարցը որ ինքը կարում է լուծի կոչվում է հենց թղթի շերեփի վախտերից մնացած հայկական հարց չկա հայ չկա հայկական հարց կա պրոստը դարածքներ ուր կարևոր չէ ինչ ազգության մարդիկ կփնագին Այս անասունուհուն եք դուք բերել իշխանության, որտեվ այդ անասունուհին ԿՊ-ի հոգաբարձուների խորհրդի անդամ է, կանադայեն, special delivery, Christmas item, Santa Claus-ը տեսել ամենաանճոռնի, ամենադեբիլ, ամենածախված եզի հայվան կենթանուն, ուղարկել է ֆեմինիզմ քարոզելու Հայաստանում, Սորոսի պեչատով, որ անպայման պետք է Շուշին հանձնվի, որովհետև կարևոր չէ այս դարածքին վրա ով կաբրե, հա? Քո կվարտիրանը Երևանը որ ոչ բարով ստացել ես, դարածքա որը կարևոր չի ով գաբրի հոն։ Հիմա ասենք խոսքի վերևիդ հարևանը, մի հատ այսպես կլոր ծակ բաց իրա պոլին, մի հատ փիլակյան այսպես դնի կվարտիրային մեջ, ասի դե դու դտենց լոքշ աղջիկ ես էլի, տենց ֆեմինիստ կա բան առաջադեմ։ Կարևոր չի այս դարածքին վրա ով գաբրի, հիմա ես կուզեմ ապրել, դե մռեդ քաշի գնա աննասուն։ Դուք թուրքին ծախվածներին չփորձվեք համեմատել, երբևէ Ոչ միայն նման քայլի չգնացողների, դաշը իրանց մտքով չի անցնում այտենց քայլի գնալ հասկանում եք։ Իրանք երբ որ ձեզ յանում թե սատարել են վախտերը, իրանք չեն ջոգել։ Որ դուք այդքան դավադիր, այդքան դավաճան, այդքան թրքասեր ու հայատյաց կարայք լինեք։ Չի կարա այտենց չմտածող մարդ, այն որ ինքը թուրքին չի ծախվի, ինքը մտածում է դեմինն էլ այտենց, ինքը չի հասկանում այդ ոնց է։ Ուտեղ իրանց մեղքի բաժինը կա, ես այդ մասով, ես իրանց մեղադրում եմ, բհկին էլ, հոյդային էլ, վանեցյանին էլ, այդ մասով, հա, ուտեղ պտի իմանաս, ստահակի ստորության խորությունը պտի իմանաս, լենքը, բոյը, կաշը, չապը, պտի իմանաս, ու պտի իմանաս արևմուտք կոչված հետաքրքիր սողուն կենթանուն, որը իր հսկայական գործակալական ցանցով կարա մտնի լուբոյ քո այեթե չգիտեմ այսօր վաղը ցույց անեմ սենց հետո նենց կանեմ բան քանի դուք սենց նենց բան ինքը գալիս է ու վերցնում է խոսքի այս աննասունը որ հիմա ձեզ ուզում է տանի յանում թե արտահերտ ընտրությունների ասենք թե մարտ ամսին դուք պատկերացնում եք դա Մինչև այդ ասենք մի երկու պաշկա կոկոլ ստեղծած չի լինի արևմուտքը թե դուք այտենց լավ ջոգող տղեկ եք դուք հենց այդ նույնը ջոգող տղեկն եք Որտեվ այն հանգստությունը որով դուք ցույցերից հետո այն որ ասեմ ձեզ ոնց է ձեր ցույցը այն որ ես գնում ես քեֆի ոնց սիրուն բան հագնվել ես Բանեսյանեյան արդեն այնտեղ չգիտեմ կենասներ եղել է մի քիչ կերել ես Այնտեղ նես նորմալ երաժշտությունը հաճելի, բայց հələ չես ուզում էլի, հələ չի պարծվծվում այդ երաժշտությունը։ Այդպես լսում ես, այդպես մի քիչ բան, այդպես տեղը շարժում ես այս կոմենկոն, մեկ էլ հանկարծ զուրնա դոլ քոչարի են, որ սաղը թել parելու, սաղ ելնում են parելու, Վանեցյանը, բանը Գեղամա Մանուկյան, Իշխանը Սաղաթելյան, ելով ա եղել։ Այսօր ավարտենք ցույցը հարգելի հայրենակիցներ, եկեք գնանք տուն, վաղը նորից գա, վաղը թազուտ քեֆի գա, ախպեր ջան։ Հայկական հեքիաթներում քեֆը տևում էր 7 օր 7 գիշեր, հյուրերը ոչ միտեղ չեն գնում, սաղ լրվում էին այդտեղ, մեծ պալատկային խփում, սաղ մնում են այդտեղ ու սիրուն մինչև վերջ։ Պայքար մինչև վերջ։ Թե քնապարկ չկա, վրան չկա, ինչ եք գնում տուն։ Որ հետո լինի յանամ թե ընտրություն, հետո դուք այտենց դուք որտեղ տեսնում եմ, էլի այտենց քարոզ արշավի ես, հիմա ես կանեմ ես, այն կանեմ ես, քանդվել է սաղ չէ կարա անեք։ Իրանի դեմ պատերազմա ձևավորվում։ Թուրքիան ձևավորում է Իսրայելի հետ միասին երկու ռազմավարական երանգյուններ։
Ադրբեջան, Թուրքիա, Իսրայել, Ուկրաինա, Թուրքիա, Իսրայել, Հյուսիս, Հարավ, Ռուսաստանի դեմ ուղված, Իրանի դեմ ուղված։ ՆԱՏՕ-ն որևէ կերպ չի սանկցավորելու Թուրքիային։ Այսօր Ստոլտենբերգը ելույթ է ունեցել այն բանից առաջ, երբ որ Եվրոմիության պաշտոնատար անձինք էին հանդիպելու եւ խոսեին սանկցավորման ենթարկելու մասին Թուրքիային, Ստոլտենբերգը առավոտյան ասեց, որ ՆԱՏՕ-ի գերնպատակն է ապահովել շատ էսպես խուճուճ աննաները տենց բան Վաշինգտոնում ասել, որ ասեց մեր ֆոնդերը ծախվում են ավելի պոզիտիվ ձևով, լրիվ պոզիտիվ վիճակի մեջ ես, ասեց ոչ որ Թուրքիայում պետք է պոզիտիվ լինենք։ Հետո հավաքվեց Եվրոպան իր Անգելա Մերկել ծոցիայով մյուսներով ու ասեց, որ եկեք ուրեմն սանկցավորենք ինչ որ պաշտոնատար անձանց բարձր թուրքական Այն մնացած ծանր սանկցիաները մարտ ամսին բան, կտենանք մարտ ամսին ինչ կլինի բան։ Հիմա Վաշինգտոնից կա այդ ազդակը, որ Տրամպը ամեն ձևով ուզում է մինչև հունվարի 20-ը պատերազմը սկսի, ու այդ լինիան չի ընկնում։ Այդ լինիայի լոբինգը, որի ժողովրդի ձայնը բան, հա Կոկոլ ջան, քեզ թվում է Ամերիկայի ժողովուրդը գիտի ինչ ան կատարվում, no, այնտեղ երեք քեզ իրանց արևինյանը թե պաշտպանած independent.co.uk հոդվածի մեջ որ քեզ ցիտել էին, որ the opinion of certain groups does not mean that it is the opinion of the public of the people. Ուրեմն իմացի այդ certain groups in Washington, in London, in Brussels, իրանք արդեն որոշել են, որ մմզ պապազա Իրանի հանդեպ ջոգում ես, ու հետ չի կարա կանգնի, ու Բայդենն ինչ ջոգեց, որ այդ certain groups-ին եկավ ասեց ախպերներ ջան, հասկացա, Տրամփ դядյան չի ուզում գնա, այսինքն մենք peaceful պիրիխոտ իշխանություն չենք ունենալու, այն անասունությունը, որ դու չես հասկանում, այն ինչ որ Սերժ Սարգսյանը քեզ տվեց, ու խնդրում եմ քաղաքագիտությունից թերուս մարդիկ կոմենտ չանեն ասեն Սերժը տվեց չգիտեմ ինչին ոչ ճիշտ պետականամետ գործունեության հսկայական ամենաարտահայտիչ ֆակտորը դա իշխանափոխությունն է ամենախաղաղ ճանապարհով ամենախաղաղ ձևը որ կարաս ապահովես ու տեսեք ձեր կոկոլը Խարկովում նստած ու մեկ էլ ալենի զոքանչներ բաներ տեսեք որ ձեր կոկոլը չունի դրանից բանալն է որ մարդ չմանա ու հիմա Վաշինգտոնում ասում են ոնց անենք որ այս մեր հասարակության այս պարակտվածությունը հունվարի 20 մինչև այդ պիրիխադնոյ պերիոդը հանկարծ չհրահարի հսկայական մեծ քաղաքացիական պատերազմ այնտեղ կորոնավիրուսային կատաստրոֆա է տնտեսական կատաստրոֆա է իրանք հասկանում են դեմոկրատներն էլ հանրապետականներն էլ իրանք հասկացնում են իրանք կորպորացիաները ռազմաարդյունաբերական սեկտորի նավթագազային սեկտորի առավելապես որ եթե դու չգնաս կռիվ Плакали наши денежки ու հասարակությունը իրար գլուխ ջարդելու է իսկ իրանք ուզում են peaceful transfer of power իրանք ուզում են խաղաղ պիրիխոտ լինի որ տնտեսապես եւ հասարակապես իրանք չպարակտվեն ջոգում ես այ եզությունը որ բերել մեր վրա ծախել են ու դուք այտենց վերցել հայ մենք թաշյա մենք ժպիտներ բաժանի ժպիտ գրոսև ցավ ժպիտով կոֆե խմի արայիկ շուշին հանձնելուց առաջ ժպտա Ժպտա երբ որ տղեկը մահանում են, ժպտա երբ որ դու իրանց ուղարկում ես նավերնույի սմերց ու թքածուն ես իրանց վրա, ու իրանց ծնողներին նախընտրականի ժամանակ քո տված բոլոր երթումների խոստումների վրա, ժպտա արեք, ժպտա նեսուն, էդի ժպտա ցողանասուններով չեք ջոգում իշխանապետականությունը, որ մեր կուտաղը լեզուտ պետք է կծես, մի քիչ այդ քաշվես ջոգի, մենք ելնենք իրար մի սուտեք թուրքը գամ էս զբանանի, չհասկացա, բան, սենց էլի, այդ չկա դրանից հայկական իրականության մեջ, որ ասում են ելնենք իրար մի սուտենք, ջանդամ թող թուրքը գամ էս օտի, թող թուրքը մեզ սպանի, թող թուրքը քիչը պարսիկն է թողա սպանի, էդ էլ քիչ Իսրայելը թողա ուղակի մտնի ու սպանի, ախպեր ես դրանց տիրումերը բան, ինքը չի մտածում, էլի 3 միլիոնով Իրանց հայրենը չեն հասկանում այդ պարսիկներն ու թուրքերն ու իսրայելացիները ու իրանց պալուբում ու հասկանալի չի ես մի հայ որ ասես գորգռում են մի հայ վրա ինքը սպիտակ ձևի է գորգռում թե սև ձևի է գորգռում в принципе ասում ախպեր ջանը դրոնը կցի բիրիկով ոչնչացրու սրանց ու բրծա որտեվ իրանց պետքա ինչ դարածքները որի վրա կարևոր չի ինչ ասկություն կբնագի այդ է պետք իրանց Իմի Թուրքիան պլանավորած գալիս ախպեր ջան Դուք ընդդիմությունով ինչ եք անում ո՞նց եք մտածում Ո՞նց եք մտածում, այս սրա վերջի ինչ ձևի պետք է լինի։ Դուք թողել եք, որ մի ամիս հա ձգձգվի։ Ամեն մեկը միանի քաշած ձեր, չգիտեմ, այդ երևում է, դրսից երևում է։
Այդ քեֆի ամենահավես բանը նա պետք է քոչարին բարեք, մեկ էլ ասում են հելակ տուն, չհասկացա, բայց խի ախպեր։ Վրաները պետքա դնենք, ոնց որ Սորոսի պլաններն է, ջին շարփն է, բան։ Մանավանդ պարոն Վանեցյան, դուք ԱԱԾ-ի աշխատող որպես ջին շարփի բանը, պասոբյան պետք է որ անգիր իմանաք։ Անդե ինչ է ասվում լիդերին հեռացնելու համար։ Նախ դու ներկայացնում ես այն իմիջը, որ ինքը ունի, իսկ դա դավաճան է, դա գիժ չի։ Պետական դավաճան է ինքը։ Ու դու բացատրում ես հավաքվածներին, հոդված առ հոդված, այդ պետական դավաճանությունը ոնց է կատարել, հետո բացատրում եք վարքյան առ վարքյան, ժամ առ ժամ, օր առ օր, դավաճանի իշխանության մնալը, ինչպիսի արտաքին քաղաքական մեր ոլորտի անդառնալի կորուստներ է պատճառում մեր հայրենիքին։ Այն ինչ որ եղած է, արդեն սաղ գիտեն, դու պետք է բացատրես, թե ինչ է լինում, երբ որ այս անասունը մնում է իշխանության։ Ոնց է գնում այդ մի Շուշին էլ, այդ մի Հադրութն էլ, հետո Ստեփանակերտն էլ, հետո Սյունիքը, հետո Սևանը, հետո Երևանը, հոդված առ հոդված է, ոչ թե հենց այնց։ Ժոստկիով, պետք է բացատրես, ժողովրդին պետք է բացատրես։ Այս ինչը այս հոդվածն է, այն ինչը այն հոդվածն է, սենց դուք Արթուր Ղազենյանը կողքին նստած, այս պետքա բացատրեք, մարդիկ եկել են խելամիտ մարդիկ։ Ու այդ բալկոնների ժողովուրդը պետքա հասկանա, որ նա պետական դավաճան է։ Պետական դավաճանների սովորաբար գնդակահարություն կամ կախաղան դա է հասնում։ Իրանց ընտանիքները ամոթից գետինն են մտնում, իրանց ազգանուններն են փոխում, բնակավայրերն են փոխում։ Իրանք ջնջվում են ամբողջ այդ ընտանիքով Գերդաստանով, այդ ազգի պատմության էջերից։ Ու ես որ տեսնում եմ ձեր ինչ որ այդ բաները որ չեք բացատրում, ոնց որ տոլի չգիտեք, տոլի այդքան էլ լուրջ չեք տրամադրված, տոլի տենց բաժիններով բաժանված եք իրար մեջ, դուք էլ սրա վրա ենք ասես, вообще ձեր հերթը չի հիմա։ Ու մենք մինչև մարտ սпасելու չունենք, որովհետև Ամերիկայում այդ պիրիխոդը որպեսի փիսվול լինի, դեմոկրատները արդեն գնացել են հանրապետականների հետ, ինչ որ շփման գիծ ստեղծելու, ի տարբերություն ձեզ, որ չեք անում իրար հետ։ Ու ասել են դարդ մի արեք, Պենտագոնում կնշանակվի պաշտպանության նախարար, որը պատերազմական գործողությունների ռազմական գեներալ է, ոչ թե քաղաքացիական։ Հիմա ամբողջ աշխարհին ասում են այս դիազին ընտրում ենք, որովհետև ինքը սև է, Մունդար Աֆրիկայից պեչատած Գամբիայից թանաքագույն սև է։ Բայց քանի որ ես ռասիստ չեմ ու ինձ вообще գույնը по барабану, ես նայում եմ այս մարդը ուրիշ CV է, ինչ է, ես խեր սենց բանի, դեմոկրատների ու հանրապետականների սիրտը կպե, իրանից առաջ մի հատ ծոց էր, մի հատ սենց այլանդա կանճորնի ռոժում, սպսակյոտ ռոժում մի հատ ծոց էր, իրանց կանդիդատուրան, բայց ինքը քաղաքացիական այդ background-ի գեներալ շեր, էլի, դեմոկրատները ասեցին, օքեյ, ռազմական կբերենք, ժողովրդին կշեղենք, ասելով տեսին ինչ սև է։ Դες բան կա, հələ ցույց տվեք միտեղ, որ սպիտակ երկիր ցույց տվեք, որտեղ պաշտպանության նախարարը սև է։ Ես կարամ ձեզ երկիր ցույց տամ սպիտակ, որտեղ պաշտպանության նախարարը Վիեննայում թռած առանձնատանը ապրում է։ 5000 տղեկի իր տղեկին Թուրքին տալով, լեշ տարկելով, գերեվարության մեջ թողնելով բան էլի։ Ու այս ժողովուրդը հələ այդ պաշտպանության նախարարին իշխանության բերած անասուն կոկոլին, հələ որ պահում է աթորենի։ Մի հատ դուք տարբերություն տեսեք, էլի դուք вообще կարաք ազգ ու պետություն կոչվեք, թե էսը ժեխի մասին է խոսքը, որտեվ ժեխը կարա ասենց անասունություններ անի, հետո հով լրվի դիվանին ու ձևացնի, որ ոչի բան չի եղել։ Ու հետո գալիս է թուրքը, այտենց եկյատներում միշտ գալիս է թուրքը։ Վայրենի գեներալ են նշանակել, այդ նշանակումը պատերազմ ըստայոց բան պլանավորված է։ Հիմի Հանրապետականների դեմոկրատների բազարներն է, որ պատերազմը ես պետք է սկսեմ, որտեղ ով սկսում է, նա շահը պոկում է, ու իրանց կարևոր չի։ The mission is accomplished or not։ Իրենք վերջացրեցին այդ պատերազմը, թե չէ։ Իրանք պատերազմը չեն մղում, հայրենական չի։ Հայրենական եւ ոչ հայրենական պատերազմների միջև տարբերությունն է, որ հայրենականում դու ուզում ես հաղթես։ Քո պատմական, քո քաղաքակրթական, քո հավատքի, քո լեզվի պաշտպանությունը այսպես ներկայացնող տարածքը, հողը, դու ասես բոլորին սա իմ հայրենիքն է, ու փակես այդտեղ հարցը։ Ու կա չհայրենական պատերազմ, որտեղ քեզ կարևոր չի վերջը, ու քեզ պրինցիպի ձեռը տալի, որ ինքը չվերջանա։ Քեզ քաոսն է պետք,
Կամ ասենք Իրաքի պես կսցրած վիճակում պահելը, երբ որ ամբողջ Իրաքի անվտանգային համակարգը Սադամի մահից հետո ամերիկացին ոնց ուզե քաշել է, որտից ուզե քաշել է, նավթի դաշտերը լրիվ իրանով արել, իր կորպորացիաներով արել։ Ունդեղ մի հատ իրաքցի սեփականատեր չկա։ Այն նավթահորերը իրանցը չի։ Ու փայը գնում է նրան, ով սկսել է այդ պատերազմը։ Ով եղավ իշխանության սկսում այդ պատերազմը, Իրան իշխանության բերած կորպորացիաները գնում փող են աշխատում։ Այդ է բազարը։ Հիմա Տրամպին ասում են ախպեր ջան, Էրդողանը, Նետանյահուն բան բիզնեսներով չերես քո փեսա, մի ձև արտաքին պարտքդ կփագեն։ Թող գնա, այս պատերազմի քյարը, պատերազմը իրենց համար պրոդուկտ է, հասկանում եք, պետք է դնեն, ծախեն, պետք է քյարը շահ ստանան։ Ձեզ էլ այսքան քյար կհելնի դրանից։ Հիմա այսինքն ինչի եմ ես սաղ պատում, որովհետև կամ մինչև հունվարի 20-ն եմ պայթեցնելու, կամ հունվարի 20-ից մինչև մարտ։ Դրա համար է Ստոլտենբերգը ասում Թուրքիայի հետ մի քիչ կամացոտ բան, մինչև մարտ տենանք ինչ ան, տենանք ով է խփում, հանրապետականը թե դեմոկրատը, որովհետև կզծրած վասալ անտերանոց է այս Եվրոպան։ Ոչ թե բան, ժողովրդավարության, բաստիոն, այն որ գալիս է տրեյնինգների բանը, սրանց եվրոպական գեղերում, մեղերում, աղջիկների եւ տղաներ, AUA-ից եւ Բրյուսելից բանից, դες թվում է, oh my God, you've been in touch with real civilization. You have no idea to call it a civilization. Այդ ինչ backstage-ը պահանջում, այդ backstage-ում ինչ է կատարվում։ Հա? Այդ backstage սատանեն մտնի, ամոթից կկարմրի ոչ թե կրակներից, ինքն իրեն բաժար կտա կսատկի։ Որտեւ իրեն գիտեն ինչ է, այդ բելայ ռասա, որ ասում են, այդ տեսակը գիշատիչը, ինքը գիտի ոնց ինքը պետք է իր գերիշխանությունը պահպանի, ինքը drive ունի։ Ես քեզ չեմ ասում դու էլ այդ նույն գիշատիչի, բայց կարաս գիշատիչի ոչխարը չլնես, причем հիվանդ ոչխարը, որտեւ գիշատիչը գնում արձակում է հիվանդ ոչխարի։ Իրան էլ ասում են ախպեր ջան, դե սանիտար մարդը, սանիտար տղա է, հիվանդ ոչխարը մեր պետք, հա։ Даже եթե որոշել ես ոչխարը նայես դիմակրատ բան տենց բան, գոնե հիվանդ ոչխար մի եղի, ճիշտ ոչխար եղի։ Իսկ ազգային անվտանգություն, պաշտպանություն, բան մի կպի, իմացի գոմից սահմանները բան էլի։ Այս նախիրով մեջը տենց բան, որ ոբշմ, չոբանի շումուն բանը տենց հովի բան, որ կանգնած են իրանց մի սպանեք էլ, մի կերեք տենց ոչխարներով, իրանց ус պետք են։ Այսինքն դուք սպասում եք մարտին այս աննասունի հետ նույն աննասունությամբ զբաղվող պարալելն Արմեն Սարգսյանը, աննասունությամբ զբաղվող խուճուճ աննասուն հայվանը, այն Արսինե Խանջյանյանից աննասուններ հետ գարնիրն է, էլի հետը գալիս է բանը տենց։ Բանը այսօր Հախվերդյանն մի եզություն ասել, մի ասեք էլի մտավորականներ, պատերազմական ժամանակում նստեք երգեր գրեք, նկարեք, ցիտիկներ, թռչուններ, բան։ Ես հակառակն եմ անում։ Ես այն ժամանակ, որ սահմանը անվտանգությունը բանը սախտերն է, նստում նկարում եմ ու չեմ թռնում ոչ մեկի դեմքին։ Այս պատերազմը սկսում եմ մասնագիտությունն է հելնում, գալի ասում եմ հələ մի րոպե չի կարելի։ Դու լրիվ թարս եք, արա։ Պատերազմի մոտ քաղաքականությամբ ձեզ զբաղվել է գալիս է, դուք ես չեք։ Որ Հայաստանը քարտեզից ջնջվեց, ինչ չեք անելու։ Արսինեի մարդը թասը ֆիլմա նկարելու Արարատ 2։ Արարատի են միանը անես ջնջեցինք, ֆիլմ նկարեցինք, հիմա էլ այս միանը կջնջենք, մի հատ ֆիլմ Արարատ 2 կլինի, sequel։ Արարատ 2 դթաղում, դվերջնական թաղում, всё, պրծավ, ազգը պրծավ։ Հիմա դուք ընդդիմություն, ջոգիկ չեմ մարտը ումա ձեր տալի, Արմեն Սարգսյան բանես կլաններին է ձեր տալի, եզություններով է զբաղված։ Տենան պատերազմի ինչ ձևի է գնում, կարող է մեկ է տեսար ինչ որ համաձայնագրեր եղավ Սաուդական Արաբիան Իսրայելի հետ, միաժամանակ Սաուդական Արաբիան Իրանի հետ ինչ որ հարցեր դասավորի կամ բան, բայց չի երևում։ Որտեւ այդ սպիտակ մարդը, այդ Գազան թույնոդ ետնավեմ աշխատացնողը, ինքը ուրիշ ձևա ֆարերը դրել, ինքը մինչև Չինաստան վիզ դրած պետք է գնա, որտեղ թե Չինաստան ինքը չկզծրեց, 21-րդ դարը սպիտակ մարդունը չի լինելու, ինչ դες դեղնոտ ալնելու, վատը չի լինելու, որտեղ Չինացին ասում ախպեր ջան, ես հինազգ եմ, իմ չինական Պարիս բզաբոր ինձ այսպես ծովերիք է, ես ուզում եմ պրոստը ստեյս նավթ առնեմ, ընդե ծախեմ, ստեյս զենք առնեմ, ընդե ծախեմ, ստեյս դեղ առնեմ, ընդե ծախեմ, Արի դες առևտուր արա հանգիս լոքշվելի, կգաս քո սիրած, քո սրտի ընտրած չինարենի դիալեկտը կընտրես կսովորես, թողում եմ ավելի էժանը, քանի ես գամ քո երկիր անգլերեն սովորեմ, հանգիստ մարդավարի շնորհք ունենաս, մեջը տես մի քիչ այտենց քրիստոնեական դուխ բան, հին արևելյան փիլիսոփայություն բանը, որ այտենց նախանձը, բայց այդ գիշատիչ է, էլի ինքը այտենց
Խոսքի Հայաստանի գավերացնի, ասի քրիստոնեություն իզնից է սկսել։ Քրիստոնեական արժեհամակարգը մեզնից է սկսել։ Գասենց հայկական հեթանոսական ամբողջ արժեհամակարգը ոչնչացնի, ասի հեթանոսությունը մենք ենք սկսել, բան, այսինքն աբիժնի կաննեսու կենթանի է։ Լակոտա, էլի, իր մերերին սաղին հերթով սպանում է։ Արևելյան մշակույթներից յոգա է սովորում, չի կարում նորմալ ձևի յոգա անի։ Մենակ ֆիզիկական մասն անում են, մնացած հոգևոր մասերը вообще էլի ծփրած ունի, որտեվ յոգայով զբաղվող ազգերը իրանք չեն գնում սրան, նրանք գյուլում են, այդպես բաներ չեն անում իրանք։ Չկա։ Իմ ես պատերազմը պետք է սկսի։ Դուք ձեր ընդդիմությունով, մեր ընդդիմություն, ես էս շատ եմ սիրում, սիրտս ցավում է, ուզում եմ որ դուք ոբշեմ ալնեք եւ այլն, բայց պետք է ձյաձ լինի։ Աչ խփվեք, ձախ խփվեք, ես պատի խփվեք, եմ պատի խփվեք, սիտուացիան անենց է, որ այս սիտուացիայից մենակ դուրս գալու ձևը, անես ձյաձ է, որը կարա Ալիևին, Էրդողանին տշած ունենա։ Դուք չեք կարա։ Sorry, with all due respect, երեխեք ջան, տղեկ ջան, աղջիկ ջան, չեք կարա։ Դուք խաղաղ ժամանակվա, այն ծոցին, որ նկարագրում էի, որ հենա պետք է Պենտագոնում պաշտպանության նախարարներ, այդ կատեգորիան եք դուք։ Այսինքն, եթե 2018-ին դուք հարամաշ չլնեք էսաղ, ու անեիք են ինչու որ ես լայվի սկզբում էի նկարագրում, այսինքն եթե գլուխը ցավում է ուզում ես ասպիրին խմես, եթե գնեք ասպիրինի ճանապարհով, դուք վполне правомерно նկարայք կլնեք նորմալ իշխանություն ու անեիք այդ ճիշտ ռեֆորմները սոցիալ-տնտեսական արդարադատության համակարգերում, որի համար դոշերերը պատռում էիք, շշերով ջրեր էիք բերում եւ այլն եւ կուլիսային բանակցություններ ու կոկոլանասունի հետ, որը պետական դավաճան է։ Բայց քանի որ այդ պոեզը վաղուց, որովհետև թուրքը վաղուց եկել մտել է, մարշրուտն է սահմանել է, մեզ պետք է պատերազմի ժամանակվա մարդիկ։ Հասկանում եք։ Այսինքն ոչ թե որ այդ ռումբը Հայաստանի վրա պետք է պայթի կամ թուրքան պայման պետք է մտնի կամ Իրանի վրա ռումբ պետք է պայթի կամ չգիտեմ ինչ, ամբողջ առնվազն եկող 2 տարիների գեոքաղաքական իրավիճակը տարածաշրջանում պահանջելու է ռազմական իրադրությունից 5 պակաս, դիվանագիտական, շփումներ, հարաբերություններ, բանակցություններ, համաձայնություններ։ Առնվազն 2 տարի մեզ պետք է ալնելու ձյաձ շատ խոժորված հայացքով ու շատ ջղայն ու կճախոս։ Ու պրոստը մտնում ասենյակ, նստում ու կարը բան չասի, ու սաղ տակն են անում, ու հիմա որս խոսում դուք գիտեք չէ ինքը ով է, դուք գիտեք չէ Ղարաբաղցի տեսակա պետք, որտեղ դուք չունեք այն ինչ որ ունի Ղարաբաղցին։ Ու Ղարաբաղցուն իր Ղարաբաղն է պետք, ու Հայաստանն էլ է մեր Ղարաբաղը պետք։ Այդ մեր ռազմավար, այդ մեր կյանքի փրկարար օղակն է Արցախը։ Ոս ոչ մեկի թույլ չեք տա, կուր գնաք ինչ որ ձիշովի ատելության ու եսի ինչի, կամ մտածեք, որ ահա առիթա հեսա կարող է արտահերթ լինի, հեսա միան չգիտեմ մարտին, մենք էլ նավսյակի մտնենք արդեն մոտ քարոզարշավ։ Ու սկսում ենք, yes, այսպես, yes, այնպես, ում էլ դնես Նիկոլի կողքը լավն է համեմատելու, perfect։ Բայց այդ չի արտացոլում օբյեկտիվ իրավիճակը, այն ամեն ինչը որ գալու է։ Առաջին գործողությունը այդ մարդու պետք է լինի Շուշին հադրութը բերել, տոնդեից մնացած բաները։ Դուք չեք կարա անեք, ես այդտեղ չեմ տեսնում։ Առաջ պետք է լինի փրկության կոմիտե, որ այս մեծագույն գահավիժում արտաքին հարաբերությունների հիմա մեր բանակցային ոչ թե դիրք Էրատոյի դիրքում է գտնվում մեր արտաքին հարաբերությունները, Էրատոյի սիրած դիրքում, չէ՞ խոճուճանն ասում։ Շատ լուրջ է իրավիճակը։ Ու դուք հերիքա այդ քեֆի այդ զուրնադոլ ու քոչարի վաղտ, ասեք всё, քեֆը ծրում ենք հելանք տներով, ուր հելանք տներով, պալատկա չկա։ Այն պալատկիքը, որ սպյուրքը ուղարկելով մեր տղեկին չգնաց չհասավ սարերում ու զորերում։ Դե խուճուճը գիտեր, չէ, որ օրնա պրծնելու այս հեքիաթը։ Դե համար ասում ախի ես թափտազայ սիրում վեշը հանենք ուղարկենք, հենա կդնենք օնլայն կծախենք, ածնե գոնե դրանով զբաղվի, հելե աննասուն իշխան Սաղաթելյանին, այն մյուսին, հարցաքննության, էնի։ Հետո չի աշխատանքային ժամերին ցույց կազմակերպում, կարեմ հարցնեմ։ Կամ գործադուլ պետք է հայտարարեք, փողոցներով քայլեք, գործադուլ, որտեվ չի կարա այդ яра 5000 մարդ կորցրած ազգը չի կարա գնա գործի, չի կարա բողոքի, վայ մետրոն խիչեք թողում աշխատի, яра խի թողի աշխատի մետրոն, արա։ Հանեք այդ աննասունին, հետո դու մետրոն աշխատի, կես ժամը գործա, ուր եք ելնում տուն, թողեք դու մետրոն աշխատի, ահա,
Դայտը թուրքը գա միա ձեզ սպանի, մի տարուց գալու է։ Ուր պետք է գնանք։ Չեմ վերցնելու։ Սահմանեն է որ բացվի չեմ վերցնելու, օրենքները փոխել են արդեն, արա։ Ռուսաստանը ձեզ վերցնելու։ Նիկոլը թքել է Ռուսաստան երեսի, Ռուսաստանը ձեզ ներս է թողելու։ Այդ թռածներ։ Համել պալիբոմը պետք է թռնենք, ձեզ ինչ է գրում, թող այդ մետրոնը չաշխատի, ինչ փակեք այդ աննասուն փողոցը։ Պալիբոմը իրանից հետո եկող ով է լինի, Ռուսաստանի հետ նորմալ աշխատանք անելու, կգնաք այն ժամանակ, ելեք ռադետ քաշի կգնաք։ Բայց հիմա ինչ եք այս ոչին ոնց բերը վարակել եք մեր ազգի առումն խմում։ Ատենց է հանեք միա, դիխլաֆոս արեք թող այդ հետները տարեք, արա, դուք է գնացեք։ Ինչ մի նստեմ մտածում եք, բայց անկալանավոր տղեկին տանում են, թող չտանեն, մի գնացեք ոչ միտեղ, պալատկի կխփեք մնացեք, սաղ ոստիկաններով, զորքով, մորքով, սաղըտ միացեք, արա միակ տարրականի շեի վրա, ասես չեք կարում, հանեք էտ աննասունի ռադարեք, ժողովուրդ ջան, թուրքը գալիս է չի նայելու դու պագոնով մլիցա երեկել էր էտ աննասունին պաշտպաներ են մենք հիմա պտի բանակցությունները, արտաքին հարաբերությունները դնենք այնց մակարդակի, որ գոնե ինչ-որ գարանտիա ունենանք, որ առաջիկա 6 ամիսներին Բայրակտարը Երևան չի խփելու, ու ռուսը չի բրկելու քեզ այսօր, դու մի մտի, դες մի նստի մտածի, ու այսօր տունը նստեցիր, համեկա Ռուսաստանը գալու է քեզ տիրույթի, չի անելու, չունի ինքը այդ իրավասությունը, ռուսը պատրաստվում է մեծ համաշխարհայինի, ընդ որում միջուկային զենքերի խաղով, միջուկային զենքը սեղանին է դրած, ինքը չի նստելու, քո դարդը չի լացելու, քո դարդը դու պետք է լացես, որ ռուսը գա լացի քո հետ, որ տայնումա դու թքած ունես, ինքը հավես չունի քո հետ զբաղվի, արա, ոչ մեկ քո հետ հավես չունի։ Չեն ուզում, որովհետև ընդդիմությունը հելնում ասում են, չի այսօր լավ են հավաքվել են ժողովուրդը, բոլորն են ուզում են, որ գնա դա, ժողովուրդը բալկոններից, պատշգամբներից նստել եմ, ժամերով դիտել եմ, ու իսկապես կար այդ տրամադրվածությունը, այդ մթնոլորտը, որ պետք է գնալ մինչև վերջ, մեկ էլ Վանեցյանը բանը սիրուն էլ կանգնեց, ընդեղ ավտոյիր ինչ էր սիրուն, պատմեց, բացատրեց այս կոմեկում, մեկ էլ վсё հելակ տներով, այն պայն, որ զուրնադողոլը փչեց քոչարի, բա վсё հելակ տներով, յախի, հանուն հայրենիքի, ոչ թե հանուն իշխանության, սպասեք մինչև մարդ տեսնեք մի անգամից նախընտրական դառնաք, որ դուք եք իշխանության, ով է իշխանության բազարանում այսօր, եթե իշխանության բազար չեք անում, ոնց որ ասում եք, ինչի բոլորդ միավորված, մինչև վերջ չեք գնում այդ կառավարականից, այդ դավաճանին չեք հեռացնում, և մի ասեք մերժիր գժին չգիտեմ ինչ, մերժիր դավաճանությունը, այդպես պետք է գոռաք, մերժիր դավաճանին, պետականության կայացման կարևոր էջերից է, բոլոր պետությունների հաջողված ստացված էջերը, որ բացում եք, տեսնում ենք, որ իրենց կայունացման կարևորագույն էջ է, իսկապես պետական դավաճանության, արտառոց որակի, արտառոց աստիճանի պետական դավաճանության դեպքերը, իրավական ճանապարհով և ամենայն օրենքի խստությամբ, դատապարտելը, ճիշտ դատավարություններով, և դա ի ցույց դնելը ժողովրդին և բացատրելը ինչ բան է դավաճանությունը և ինչպես է դա բերում ամբողջ պետության, ամբողջ ազգի ոչնչացման եզրին և ինչու չի կարելի ներել Լևոնին չներելով դուք տեղ տվեցիք նիկոլիզմին հիմա մի անգամից նիկոլիզմը Լևոնի հետ միասին պետք է դատապարտվի Չի կարող լինել երկրում որևէ մեկը, որևէ քաղաքական հայտ ներկայացնող ուժ, որի օրակարգում կա բացահայտ կամ գաղտնի հող հանձնելու որևէ միտում Եվ այդ միտումը պետք է բանաձևի, պետք է չափորոշի, պետք է տեղորոշի, պետք է սահմանումներ տա նախ եւ առաջ ԱԱՑ-ն եւ Պաշտպանության նախարարության ռազմական հետախուզությունը Դա ձեր պարտականությունն է, որ դուք կրթեք հասարակությանը, եթե ինչ-որ մեկը փողոց կփակի, որ այնպիսի ուժերի հետ համագործակցության մեջ է, որոնք հանձնում են հողերը, դուք պետք է ամեն ինչ անեք, որ հասարակությունը այդպիսի մեկի հետևից չգնա եւ փողոց չփակի։ Եվ իր երկիրը չջնջի, եւ իր մի ամբողջ սերունդ մատաղ երիտասարդների, որ հայրեր պետք է դառնային, չգնա եւ չզոհաբերի հանուն ոչնչություն խոճուճ անասունի։ Դուք բոլորդ Որպես քավարան, պարտավորված եք հենց վաղն իսկ դուրս գալ, փողոց ու գնալ մինչև վերջ։ Նա ստորացնում է մեր ոստիկաններին։
Ստորացնում է զոհ տված ընտանիքներին, ստորացնում է արցախցիներին, ում իր ձեռքով տնավեր բնավոր արեց, հիմա էլի պրև թե Երևանում իրենց քննադատում է, թե բա իմ դեմ չգիտեմ ինչ, դու իրա տունը քանդել ես, դու հիստերիկ դավաճան վաճառական չարչի անասում կենթանի, դու քո օծանելիքի ու չգիտեմ ինչի համար մի ամբողջ ածե ես խոդի տվել, դու Արցախցուն իր տնից ես զրկել, ու դու այսօր ուզում ես Արցախցին ցույց չանի քո դեմ կամ իրան ամոթը կամ չգիտեմ ինչ, որովհետև քո կնգաֆոնդից իրան ինչ որ գումար են տալիս, թքել եմ ես քո կնգայի երեսին, իր ֆոնդի երեսին, այդ ֆոնդի փող դնողի երեսին, ոչ կնիկը տա քոնը, ոչ կնգած ֆոնդն է իրանը, ոչ է ֆոնդի մեջի փողն է ձեր տիրոշմերը։ Ինչի է քո կնիկը Արցախցուն տնավերանում, հիմա իր տված 2 քոր կոպեկա երեսով տա։ Երբ որ Արցախ գնացիր քո աննասուն կնգա հետ, բոլոր արցախցիները դռները բացեցին։ Չգիտեին, որ մտել էր տները նայեր, որ հետո ոնց է վաճառելու Թուրքին։ Ու հիմա այդ արցախցին չպետք է փողոց դուրս գա ու դուք պետք է պարակտեք մեզ։ Որտեվ արցախցին Երևանում վայտես ինչ լավ են հագնված, անենց էլ բան են իրանց պահեն, բայց պետք է պահեն, կոդրված պահեն իրանց, այդ արցախցին։ Խի պետք է մաքուր չհագնվի, խի պետք է դուրս չգա, խի պետք է գլուխը բարձր չքայլի, ինքն է օղը տվել։ Հետո խոչուչնոց արտակնոցի այսպես համադրումը, աղանդավորական գլնդելների հետ միասին։ Հլում ինչից է խոսում։ Արցախցին իր համար շատ լավ էլ ապրում էր, իր հողում ու պաշտպանում էր, ոչ մեկից էլ ոչի բան չէր ուզում։ Նենց էլ մի սենց բան, էլի, տիպով սյո Արցախը գնաց, սենց, էլի։ Արցախցին իր Արցախը հետ է բերելու, ու Թուրքի տակ չի մտնելու։ Համները հանեք դուք Թուրքի տակ մտնեք, Արցախը Ռուսաստան կմտնի, ու լավ էլ կանի, ու բանասողի էլ բան ասը, որ բանը վաբշե բան չանի սաղ կյանք։ Հայկականությունը, որի մեջ մնացել է, նա էլ կգոյատևի։ Այնպես, որ ով որ հայ է, թող չսպասե։ Եվ Թուրքի հետ հայերին չհավասարեցնե։ Հող ծախածը դավաճան թուրք է, իր կինը դավաճան թուրք է, իրենց հետ հավագործակցած ցանկացած պետական պաշտոնյա, քարտուղարուհիներով, կոֆե բերողներով, շիշ բռնողներով հանդերձ, բոլորը թուրք դավաճան են։ Ուրեմն եթե հայ ես դուրս արի, ու չկա արցախցի, գյումրեցի, սյունեցի, լոռեցի, երևանցի չկա, մեկ հայք, մեկ Հայաստան, մեկ ուժ, Թուրքիան մաման արա, հել եք գնացեք ծույցի, բայց, պարոն Վանեցյան, Տիկին Զորաբյան, պարոն Իշխան Սաղաթելյան, բոլորդ որ դուրս եք գալիս ծույցի, տուն մի տարեք ժողովրդին, իմ ինբոքսը այսօր լծված էր մեսիջներով, դուք իմանաս ինչի են տուն գնում, մի շապատա ինչի են տուն գնում, ինչի չեն մինչև վերջ գնում, ձեր մինչև վերջը մարտ ամսվա արտահերտ ընտրություններն է, չեք ամաչում, Վազգեն Մանուկյանի հետ վրոդի պրոբլեմ չունեք, ոչ միայն խոսքով գործով ապացուցեք, որտև այ այս դավաճանը ամեն օր որ աթորին է, մենք կորցնում ենք մեր հայրենիքը և դրանում դուք այս ձեր, այս կևի կեսից տուն գնալով, ձեր լուման եք ներդրում, տեսեք որտեղ եք ներդրում այդ լուման, 2.5 տարի առաջ ներդրել եք այդ լուման, եկանք հասանք ստե, հիմի որտեղ եք ներդնում, ու բան չասենք ձեզ հանկարծ, ստատուս չգրենք, կողքով եք անցնում, պատերի տակ ստվերների տակ, բա մեր սաղից հայրենիքը չի երեխեք, ինչ մի տուն գնալ, Իշխան Սաղաթելյանին բռնեցին, այն մյուսին բռնեցին, ինչի չունեք կադրեր, մի հատ Սուլեյմանի ոչնչացրեց, Ամերիկան, Իսրայել, քանի երկիր իրան հետ գլուխ Սաուդիական Արաբիան, տեսեք ինչ երկրներ, Թուրքիան էլ հետը, մի հատ գեներալ ոչնչացրեցին, այդ մի գեներալի տեղը տեղում, Իրանը 4 գեներալ ուներ, որ կարող էի ստանձնել ու 4 հոգի ստանձնել են այդ գործը, 4 հոգի առնվազն դա միայն ռազմական ոլորտից, որտեղ գիտական ու առողջապահական ոլորտներում էլ Սուլեյմանիներ կան Մեկը չասի, վայ ես մեկին տարան էլ մարդ չմնաց, չասկացեց, ֆուտբոլի թիմում մի հատ խաղացող կա, հետ էլ է պրոբլեմ արա, դուք եք պրոբլեմ արա, դրա համար չի կարում ժողովուրդը արիենտիրովկա մի հատ գտնի նորմալ գնա, վախում եք ձեր մեջի են լավ ջահելները հանգարց Երևան, առիթակ թե աթոր բանանեք, մի արեք ըտենց, գնացեք մինչև վերջ,
Տուն մի գնացեք G-Sharp-ի դասագրքով, բացեք տեսեք, ոչ մեկդ ոչ միտեղ մի գնացեք եւ սովորեք ճապոնական հրաշալի մի արվեստ, մեկը մյուսին հերթը զիջելու արվեստը։ Եվ քիթս կտրեմ, թե դուք ավելի մեծ շահ, թե կյանքում, թե անձնապես, թե շահապես չստանաք։ Նյութապես։ Երբ որ տեսնում եք իրադրությունը այսպիսին է, պահանջում է այսպիսի ղեկավար, ունեցեք այդ հարգանքը ձեր այդ զորբայացած ձևով, այդ ձեր տեղը մի քիչ զիջելու, մի քիչ թողնելու, որ ձեր իսկ կուսակցության մեջ, եթե ձեզ ինչ որ բան եղավ, լինեն առնվազն 2-3 հոգիներ, որոնք միանգամից այդ դրոշը կվերցնեն իրանց ձեռքը, ցանկացած զորագունդ իր դրոշը ունի, չէ, հայրենիքի դրոշակակիրը պատերազմի դաշտում։ Միշտ իր հետևից եկողներ ունի, որ եթե հանկարծ ինքը ընկավ եւ դրոշն է ընկնում, կա մեկը, որ այդ դրոշը կվերցնի ու բարձր կպահի։ Դա արդարացում չէ, որ այս ինչին տարան էլ չկա։ Ու մենք պետք է իրանց դեմքերը հիմիկվանից տեսնենք։ Սովորեք ճիշտ թիմային աշխատանք, մենք շատ թանկ գին ենք արդեն իսկ վճարել։ Սովորեք այս անմիջական, այս պատմական ողբերգական մեծ դասից, որը ընդամենը 1 ամիս առաջ է եղել։ Այդպես են պետություն դառնում, մեկը մյուսին հերթ տալով եւ զիջելով։ Էտա ճիշտը։ Ցանկացած ինտրիգ, որ ունեք իրար միջև, մինչև աթենք երևումա, լուրջ եմ ասում, մինչև աթենք երևումա։ Այսքանը, շատ մերսի, որ միացաք, sorry որ սենց, բայց պետքա սենց, ձեզ շատ եմ սիրում, G-Sharp-ի մեթոդներով այս զուլումը մեր գլխին բերած լինելով, նույն մեթոդներով զուլումի մամման լացացրեք ու սովորեք իրար զիջել։ Մերսի շատ, հարգում եմ, սիրում եմ, լավ եղեք, առողջ պինդ, մինչև վերջ, հաջողություն։